Պետրոսյան, բարև ձեզ։ Բարև։ Պարոն Պետրոսյան, ձեզ Իլոնան Ազարյան լրագրող իրավունք թերթից անհանգստացնում։ Պարոն Պետրոսյան, ուզում էինք իմանալ, որպես Հադրութի ցավոք այլևս նախկին համայնքապետ, քաղաքապետ, երբ ընկավ Հադրութը, պարոն Պետրոսյան, եւ ես գիտեմ, որ դուք մասնակցել եք այդ գործողություններին, պաշտպանությանը, ինչպես ստացվեց Հադրութը ընկավ։ Պարոն Պետրոսյան, ո՞նց, որ օրերն էին։ Եթե 4-11-ին էր։ Ուհ։ Կամսի 10-11-ի հոկտեմբերի։ Ուհ։ Պաշտպանությանը մասնակցել են և Հադրութիները, և ասենք Հայաստանից դեպացներ եղբայրները միասին էինք պաշտպանում, բայց ցավոք չկարողացանք Հադրութը պահել։ Ինչ եղավ, որ փուլում հասկացաք, պարոն Պետրոսյան, որ Հադրութի պաշտպանությունը այլևս անհնար է։ Ինչ եղավ, որ արդեն մտան Հադրութը, ուժեր շատ էին, չկարողացանք պահել, ինչ եղավ, այդքանը կարող ասեմ։ Ես հիշում եմ, պարոն Պետրոսյան, որ մամուլը գրեց, որ Հադրութը գրավել են, բայց դրանից ժամեր անց Արայիկ Հարությունյանը, Արցախի նախագահը, եղավ Հադրութում եւ ասաց, որ Հադրութը ամենևին էլ գրաված չէ եւ մեր տիրապետության ներքո է։ Չէ, ես ասեմ, ոնց է եղել առաջի օրը, որ թուրքերը մտել են Հադրութ։ Ուհ։ Դե երբ ես վիրավորվեցի։ Ուհ։ Դրանից հետո Արցախի նախագահը ասաց, որ Հադրութում Հադրութիները գտնվում են Հադրութում, վարչակազմի ղեկավարը գտնվում է վարչակազմի շենքում, այդպես էլ եղավ։ Ամբողջ գիշեր ես ացնկացել վարչակազմի շենքում։ Երկրորդ օրն է, որ ասենք Հադրութը մարտերից հետո ստիպված մենք թողանք։ Այսինքն երկու օրում հակառակորդին հաջողվել է գրավել Հադրութը։ Պարոն Պետրոսյան, արդեն բավականի ժամանակ է, որ Հադրութի շրջանի մասին, կոնկրետ Հադրութ քաղաքի մասին, որ հերրավոր թուրքեր միանգամից լուծվեցին դեր։ Իսկ մեր պաշտպանությունը բավականին չէր այդ պահին, որ մենք չկարողացանք այսպես իրենց առաջ խաղացումը կանխել։ Գիտեք, որոշացել կա եւ ռազմական շատ լավ տեղեկացված եմ, որ դուք ինքներդ մասնակցել եք պաշտպանությանը եւ ջանք չեք խնայել Հադրութի պաշտպանության համար։ Երբ վիրավորվեցիք, ինչ պայմաններում։ Գիտենք, ոնց եղավ։ Առավոտը ուրեմն ասացին, որ թուրքերը միանգամից վերևից մտել են Հադրութի մոտ 300 հոգի, դենց ասացին, ու անմիջապես սկսեց կրակոցներ, պայթուններ։ Ես վարչակազմի շենքում էի, անմիջապես զենքը վեցի ու տղաներին ասացի, տղեք, գնացիք, եկեք գնանք։ Այդքանը ինձ տիկան մեր տղաները, դա կարելի ասել, որ առաջին գիտները, առաջիններն է ինք մենք, ովքեր դուրս եկանք, հենց թուրքերի դեմը փակեցինք, ու այդպես սկսեց վերևի Հադրութագոչում, հին Հադրութ գոչում, ստեղամասում հենց սկսեց կռիվը, անտերը հենց վիրավորվեցի ես։ Այսինքն փողոցային մարտեր էին ընթանում հենց Հադրութ։ Փողոցային, հենց Հադրութի վերևի մասում փողոցային, այո, եկեղեցու կողքին էր անմիջապես, երկու-երեք փողոցի վրա էինք,
ծավում թուրքերին որպեսզի առաջ չգան։ Ումես հաջողվեցին դե այդ փողոցները պահել, որպեսզի թողնենք, որ առաջանար։ Ու այդ եմ ուրեմուսի ես, հենց առաջին մարդում։ Բայց ասեմ, որ վերաբերվելուց հետո ինձ տեղափոխեցին հոսպիտալ, նորից վերքս կապելուց հետո անմիջապես հետ եկար տղաների մոտ, որպեսզի դուխիս չընկնեն։ Ու մնացի մինչև վերջին վայրկյան, սենց ասեմ էլ է։ Պարոն Պետրոսյան, երբ հասկացաք, որ այլևս գրաված է, հա, դուք նշեցիք, որ մինչև վերջին վայրկյանը մնացել եք։ Գիտես ոնց, հասկանալու բան չէր, ասեն, որ իրենք սկսեցին գրոհել, միանգամից չթողեն դուրս եկանալ, ասեն, քիչ-քիչ հետ գալ, ասեն, շենքը թողնել, փողոցը թողնել, այս սենց էլի հետ քաշվեցին, որքան միանգամից ասեք թողեն դուրս եկան։ Պարոն Պետրոսյան, ի՞նչ վիրավորում եք ստացել։ Ուրեմն, գնդակից, ռադիկալ զենքից։ Պարոն Պետրոսյան, տեսեք, Շուշիի համայնքապետը Աստղիկ Սարգսյանը նշել էր, որ եթե Հադրութը չընկներ, հնարավոր կլիներ Շուշին պահպանել։ Օրինակ դուք այդ տեսակետը կիսում եք, հնարավոր էր, եթե Հադրութը չընկներ, Շուշին պահպանել։ Գիտեք ինչ, հնարավոր էր, եթե մեր հակառակը Ջաբրայելը չընկներ, Հադրութը չընկներ, եթե Հադրութը չընկներ, մյուս դերը չընկներ, դա ընդհանրապես ասեմ, որ ենթադրություն է, դա զինվորական է խոսք չի։ Ադրբեջանական լրատվամիջոցները տարածում են տեղեկություններ, որ Հադրութում այս պահին գերիներ ունեն քաղաքացիական բնակչության շրջանում։ Դուք նման տեղեկատվության տիրապետում եք, պարոն Պետրոսյան։ Ես տվյալներ ունեմ 3-4 հոգու, ոնց չենք հասցրել որտեղից ցուցել են նկարել այդ մարդկանց համար։ Մնացած մարդկանց մասին է խոսքը, որոնց որ չեք հասցրել տեղը։ Պարոն Պետրոսյան, այս պահին ինչպես եք տեսնում հադրութեցիների ճակատագիրը, որովհետև գիտեք, որ Երևանում տևական ժամանակ է հադրութեցիները բողոքի ակցիաներ են իրականացնում և նշում, որ իրենք բացի Հադրութից այլտեղ բնակվելու որևէ ցանկություն և մտադրություն չունեն։ Դուք որպես վարչակազմի ղեկավար ինչ ելքեր եք տեսնում։ Ճիշտ ասած, ես ինքս ներս չգիտեմ ոնց ասեմ, համոզված եմ, որ վերադառնալու ենք Հադրութ, դեմ ետ, բայց նորից եմ ասում, ես ինձ տեսնում եմ միայն Հադրութով, համոզված եմ, որ մեր շրջանի ժողովուրդը մեծ համասամբ այդպես են մտածում, ու հիմնականում եթե են դուրս գալիս, բողոքում են, որպեսզի իրենց ձայնը հասնի, որպեսզի Հադրութի շրջանը հետ վերադարձենք որպես գրաված թուրքերի կողմից գրաված շրջան։ Բոլորը այդ հույսով են պատրում, բայց միանը ժամանակ նշեմ, որ ես ողջամիտությամբ մտածում ենք, որպեսզի Հադրութի շրջանի ժողովուրդը տեղավորենք և հայաստանյան հատվածում և Արցախի հանրապետությունում հետագայի համար մինչև հարցերը կարգավորվի։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տեսնք։